Եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բազմի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթ եղանակային անբարենպաստ նպաստ պայմանների պատճառով մարզում արտակարգ իրավիճակ է ստեղծվել հատկապես այգեգործության ու բուսաբուծության ոլորտներում։ Վտանգը հատկապես մեծ էր մարզի ցածրադիր գոտում, որտեղ ամբողջությամբ ծաղկած են պտղատու այգիները։ Ապրիլի 16-ի լույս 17-ի գիշերը Այրում, Շնող և Ճոճկան համայնքներում տարվայ ժամանակահատվածի համար անսովոր ցածր ջերմաստիճան արձանագրվեց, որն ուղեկցվեց նաև ձյան տեսքով տեղումներով։ Գյուղացիները տագնապած էին, քանի որ վերջին տարիներին այս գյուղերում զգալի միջոցներ են ներդրվել նոր այգիներ հիմնելու նպատակով։ Մեծ Այրումում վերջին 3-4 տարում օրինակ 50 հեկտար նոր այգի է հիմնվել։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Տեղացածյան պատճառած վնասների մասին Մեծ Այրումի գյուղապետարանում դժվարանում են գնահատականներ տալ։ Գյուղացիներն ասում են, որ վտանգված է այն ծառատեսակների բերքը, որոնք դեռ ծաղկած են ու դեռևս չեն պտղակալել։ Ամենաշուտ բերք տվող այգին Տեղցենի նա, որ ասենք 3-4 տարին նորմալը սկսում է բերք տալը։ Մարդիկ 4 տարի ծախսեն դրել, որ այս տարի, այս 2013 թվականին պետք է բերք ստանային որոշ չափով, այն էլ ցրտահարությունը վնասեց։ Գյուղի 50 հեկտար խաղողի բերքատու այգիները չեն վնասվել նաև արքայախնձորի ծառերը։ Մեծ Այրումում ընդհանուր առմամբ 120 հեկտար այգի կա։ Այս տարածաշրջանում ցորենի ու գարի մշակությունը եկամտաբեր չի, ասում են գյուղացիները, հույսը կապում են այգեգործության ու բանջարեղենի արտադրության հետ։ Գյուղացին բերքին ա նայում, բերքը եղավ, գյուղացին ապրելա, չեղավ չի ապրելու, վայեն ապրելու։ Ճոճկանի բնակիչ Մհեր Չերչինյանը ստուգում է պտղատուների ծաղիկներն ու մտավախություն ունի, որ ծիրանենիներն ու տեղցենիները ցրտահարված կլինեն։ Երկարամյա գյուղատնտեսն ասում է, որ վնասի իրական չափերը պարզ կլինեն մի քանի օրից, երբ արևներ լինեն ու ծաղիկները չորանան, բայց այն կարծիքին է, որ այսպիսի ցրտերին հատկապես նոր ծաղկման շրջանում գտնվող ծաղիկները հազիվ թե դիմանան։ Ես ամենաներքևի կետում եմ, իսկ ինչքան բցառնաս, այնքան շատ ա վնաստվել, որովհետև բարձրուկ արդեն քանի գնում ես բցառանում, այն եթե ձյունը նստած, ուրեմն ցուրտ կա, ուրեմն խփելա, վսյո։ Նա եթե պետի տար ինչ որ 100% անոս բերք, հիմա կտա երևի մի 60% ավի 40% փչացելա։ Մհեր Չերչինյան ամբողջ գիշեր ծխարել է այգիները, ճոճկանում ցուրտը վնասել է նաև կարտոֆիլի թփերը։ Մինչև ցրտերն ընկնել է, ճոճկանացիները անցյալ տարվա նման լավ բերք էին ակնկալում, անձրևոտ եղանակները նպաստավոր պայմաններ էին ստեղծել, սակայն անսպասելի ցուրտն ու տեղացածությունը խառնեցին նրանց հաշվարկները։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Ձյան տեղումները և մերկասառույցը դժվարություններ էր ստեղծել ինչպես միջպետական Մայրուղու, Վահագնի, Վանաձոր, այնպես էլ Սպիտակի հատվածում, ինչպես նաև միջհամայնքային ճանապարհներում։ Լոռու մարզպետարանը արագարձագանքել է ինչպես ճանապարհների մաքրման, այնպես էլ գյուղատնտեսության վրա թողած վնասների չափերն արագ ուսումնասիրելու նպատակով։ Ցրտահարված այն տարածքները, որտեղ մենք ուսումնասիրություններ կատարեցինք, պետք է ասեմ, որ այդքան էլ մեծ չափերի վնասներ չի հասցրել և մաքսիմում այն այս պահի դրությամբ կազմում է ընդամենը 10%։ Մենք ստեղծել ենք համապատասխան աշխատանքային խումբ, ուսումնասիրություններ են կատարում Շնող և Ճոճկան համայնքներում։ Հիմա ինձ թվում է ավելի պարզ կդառնա մի քանի օրից, երբ որ արդեն այդ մի քանի օրն էլ կանցնի և կտեսնենք, թե ինչ չափի վնաս է պատճառել այս ցրտահարությունը։ Արթուր Նալբանդյանի հանձնարարականով Լոռու մարզպետարանի աշխատակազմի բնապահպանության և գյուղվարչության պետն ու մասնագետը եղան Շնող, Այրում և Ճոճկան համայնքներում։ Մասնագետների այցելությունը նպատակ ուներ տեղում ծանոթանալ վերջին օրերին տեղացածյան և եղանակային անբարենպաստ պայմանների հետևանքներին։ Մերի Կոլոլյանն է ուղեկցել մարզպետարանի մասնագետներին։ Մասնագետները շրջեցին այգիներում, նայեցին ծառերի ծաղկաթերթիկները և նախնական տվյալներով արձանագրեցին, որ բարեբախտաբար մասսայական ցրտահարություն չի եղել։ Տեղացածյունը որոշ բուսատեսակների համար նույնիսկ օգտակար է եղել, ասում է Շնողի գյուղապետ Հովիկ Սահակյանը, ով Լոռու մարզպետարան ուղարկել էր գրություն և որի հետքերով էլ այս համայնքներն այցելել մարզպետարանի մասնագետները։ Որոշ ծառատեսակներ, կոնկրետ ասենք գիլասենին, խնձորը, սերգևիլը, որ բուրըն ծաղկման ֆազայում են, նրանք եթե ինչ-որ տեղ տուժելել են շատ աննշան քանակությամբ, ինչ-որ տեղ 10-15% ամաներ, դա ավելի ընդգծված կերևա, երբ որ ջերմաստիճանը բարձրանա, արդեն նկատելի կլինի, թե մոտավորապես ինչ աստիճանով են վնասվել, բայց իմ խորին համոզմամբ էական լուրջ վնասներ սատանեական ջխուլ չի եղել։ Լոռու մարզպետարանի գյուղվարչության պետ Գրիգոր Հակոբյանը նշում է, որ մինչև այսօր Լոռու մարզի ոչ մի համայնքում ցրտահարություն չի արձանագրվել։ Մենք նայեցինք մասնագիտական ձևով, որ
դեռ կանանչա, այդքան վտանգավոր բաներ չի երևում, որովհետև այսօրվա դրությամբ հլա դեռ ցրտահարությունները եմ կրկնում, որ չի եղել։ Ճոճկան համայնքում Մարզպետարանի ժամանած մասնագետները զրուցեցին գյուղացիների եւ համայնքի գյուղատնտեսի հետ։ Ճիշտն ասած, օդում եղել է մինուս 1-2 աստիճան եղել է, բայց դա որքանով է ծաղկին ազդել, ճիշտ ասած ես չեմ կարող, որովհետեւ 1-2 օր հետո նոր կպարզվի, թե ինչ ազդեցություն ա ունացել ծաղկի վրա։ Ըստ կանխատեսումների, մինչև ապրիլի 22-ը մարզում կշարունակվեն տեղումները, նաև ձյանտեսքով, չեն բացառվում նաև ցրտահարություններ։ Լոռու մարզպետարանի մասնագետները խորհուրդ տվեցին գյուղացիներին այգիներում գիշերային ծխահարություններ իրականացնել։ Մերիկ Օլելյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթվա տեղումների ու ցրտահարությունների հետևանքով ստեղծված իրավիճակին անդրադարձ է եղել նաև այսօր մարզպետարանում տեղի ունեցած խորհրդակցության ընթացքում, պատմում է Աննա Պեչենևսկայան։ Մարզպետը այս անգամ նիստը սկսում է ոչ թե սեփական եկամուտների քննարկումից, այլ վերջին օրերին ցուրտ եղանակի պատճառով գյուղատնտեսության վնասների մասին տեղեկանալով։ Գյուղվարչության պետը վստահեցնում է, եղել են համայնքներում ուսումնասիրել են, մտավախություններն անտեղի էին, պտղին վտանգ չի սպառնում։ Տեղեկացնում է նաև, որ մարզում արդեն 1600 տոննա պարտանյութ են բաժանել, 700 տոննա էլ դիսվառելիք։ Սերմացուն էլ չի ուշանա, արդեն ստացել են ու բաշխում են համայնքներին։ Այս տարի գարնանացանի ցուցանիշները գերազանցել են անցած տարին 1800 տոննա, կարտոֆիլ նույնպես այս տարի ավելի շատ կցանեն։ Սպիտակի տարածաշրջանում ցանկը դեռ շարունակվում է։ Էժան գներով սերմացում պարտանյութն ու դիսվառելիքը իրենց գործն արել են։ Եղանակը գյուղատնտեսությանը չի վնասել, փոխարենը խանգարել է հրատապ շին աշխատանքներին, մեկ շաբաթով ետ մղելով ընթացքը։ Այս պահին ամենակարևորը պետության կողմից տրամադրված 300 միլիոնի միջոցներով մի քանի գլխավոր փողոցների ասֆալտապատումն է։ Արդեն պայմանավորվածություն կա լոռի ջրմուխ կողի փակբաժնետիրական ընկերության հետ ժամանակին կատարել ջրագծերի փոխումը, աշխատանքները մեկը մյուսին չխանգարելու համար։ Այս տարի հրատապությունից ելնելով փողոցների բարեկարգումը առաջ են սկսել, միայն թե եղանակը թույլ տա։ Հերթը նաև սեփական եկամուտների քննարկմանն է հասնում գրեթե բոլոր տարածաշրջաններում, թեև քիչ թվով, բայց համայնքներ կան, որ ապրիլի 22-ի դրությամբ դեռևս մտքեր չունեն։ Մարզպետն ինչպես միշտ գիտի, պատճառը համայնքի ղեկավարների անգործությունն է։ Նալբանդյանը բացառում է, որ ամբողջ ամսվա ընթացքում համայնքում մտքեր չլինեն։ Հարկավոր է նաև բարեխիղճ եւ հետևողական աշխատանք բյուջեի տնօրինման գործում։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ հատկապես այս շրջանում գյուղերում դժվար է ֆինանսական միջոցներ հավաքագրել, հաշվի առնելով, որ գյուղացին գարնանացանի հետ կապված պարտանյութ է ձեռք բերում, դիզվառելիք է ձեռք բերում, սերմացը ձեռք բերում ու մնացած ծախսերն է կատարում վարուցանքի հետ կապված։ Բայց մենք իրանք չունենք, սեփական եկամուտները չհավաքագրել, ասել պատիտեք այս շրջանում է վիճակի չէ, որովհետև համայնքներում կուտակված լուրջ ապարտներ ունենք։ Ինչքան պետությունը քայլա կատարում բազաների մաքրման, նախկին կուտակված պարտքերի մարման գծով, այնքան մենք նոր ապարտներ ենք կուտակում, որը անընդունելի։ Այսօր ավելի հեշտ է 5-10,000 դրամ ամսական տարեկան վճարել, թե կուտակված տուժ տուգանքը միասին 100-200,000 դրամ վճարել։ Վավեր լավ չի մարդը տարեկան իր 10-15,000 դրամը վճարի, ու ազատի բոլոր տեսակի տուժ տուգանքներից։ Ուղղակի մոտեցումն է պետք, որ մենք ապրիլի 26-ին նախատեսված է մարզխորհրդի հերթական նիստը։ Շարունակում ենք թողարկումը հաղորդման հաջորդ րոպեներին, դիտեցեք։ Ինչպես կզարգանա լոռին առաջիկա 4 տարիներին զարգացման քառամյա-ծրագիր, որքան արժեվ Անադորի ծննդաբերական նոր բաժանմունքի շենքը, կացնաջուրցիները բողոքում են քաղաքաշինության նախարարության եզրակացությունների հակասական եզրակացություններից, Սպերդլով համայնքի ջրհորները ցամաքում են, իսկ ջրամատակարարման ներքին ցանցը քայքայվում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի առաջարկությունը հաշվի առնելով, Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է կայացրել մինչև 5-րդ հրատապ ծրագրի մեկնարկը Լոռու մարզին հատկացնել 300 միլիոն դրամ Վանաձոր քաղաքում ասֆալտապատման և փողոցների բարեկարգման աշխատանքներ իրականացնելու համար։ Եվ քանի որ Վանաձոր քաղաքում վերսկսվել է Լոռու մարզի ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի վերականգնում հայ-գերմանական ֆինանսական համագործակցության ծրագրի 2-րդ ներդրումային փուլը, որով շարունակվելու է ծրագիրը, նպատակահարմար է համարվել ասֆալտապատվող փողոց ներում նախապես իրականացնել ջրամատակարարման և ջրահեռացման ցանցերի վերակառուցում։ Նախատեսվող երկու ծավալուն աշխատանքները զուգակցելու և խնդիրներից խուսափելու նպատակով խորհրդակցություն անցկացվեց Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահի տեղակալ Գագիկ Խաչատրյանի, Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանի, մարզպետանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանեզյանի և Լոռի ջրմուխկոյուղի փակ բաժնետիրական ընկերության միջազգային գլխավոր տնօրենի տեղակալ Հարություն Անտոնյանի, Վանաձորի քաղաքապետի տեղակալ Նորիկ Սարդարյանի մասնակցությամբ։ Այն հատվածներում Վանաձոր քաղաք
քաղաքի գլխավոր հատվածներում փողոցներում Տիգրան Մեծի հատկապես որտեղ իրականացվում է, այնտեղ նաև մեր ջրագծերը պետք է գցենք, որպեսզի կարողանանք նախորդ ջրագծերային այդ աշխատանքները իրականացնենք, որ հետո ասֆալտապատման ժամանակ խնդիր չունենանք։ Հատկացվելու գումարով նախնական տվյալների նախատեսվում է ասֆալտապատման աշխատանքներ կատարել հիմնականում Տիգրան Մեծ պողոտայի մի շարք հատվածներում՝ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցուն Մերձակա հրապարակում, Թումանյան հրապարակում, Փոսային Նորոգումներ Միասնիկյան և Վարդանանց փողոցներում։ Կրկնակի աշխատանքներից խուսափելու նպատակով նախ կնորացվեն կենտրոնական փողոցներով անցնող ջրագծերը, որից հետո արդեն կսկսվեն ասֆալտապատումը և փոսային նորոգումները։ Քննարկեցինք, իրենց խնդրեցինք, որ իրանք այդ մասը, որտեղ նախատեսված է արդեն կառավարության որոշումով, մենք քարտեզնելուն ենք, որ փողոցներն ենք վերանորոգելու, որտեղ հիմնական պետք է ասֆալտարվի, որտեղ դիարվի փոսային նորոգումներով։ Ինչ վերաբերում է ջրագծերի փոփոխման աշխատանքներից հետո այդ հատվածներում ասֆալտապատում իրականացնելու դրամատակարար ընկերության պարտավորությանը, ապա այդ նպատակով նախատեսված գումարները ընկերությունը կօգտագործի քաղաքի այլ հատվածներում առավել լայնածավալ աշխատանքներ կատարելու համար։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Մարտպետարանի ժամ։ Լորին շուտով կունենաք հարամյա զարգացման նոր ծրագիր, 2014-17 թվականների զարգացման ծրագիրը պետք է ամենալավն ու իրատեսականը լինի, սա մարզպետի պահանջն է, ձևավորման ու քննարկման բոլոր գործընթացները նրան միջական մասնակցությամբ ու վերահսկողությամբ են անցնում։ Արթուր Նալբանդյանի հանձնարարությամբ բոլոր գործընթացները, ոլորտային աշխատանքային խմբերի բոլոր նիստերն ու քննարկումները պետք է բաց և մասնակցային լինեն։ Ժամանակացույցն արդեն հստակեցված է։ Քաղաքաշինության և ենթակառուցվածքների ոլորտային խմբերի առաջին նիստերն արդեն կայացել են։ Նիստերը նախագահում էր մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը։ Ներառված մասնագետները հանդիպում են համայնքների ղեկավարների հետ, ներկայացնում հիմնական պահանջները։ Համայնքները ըստ առաջնահերթության նախ իրենք պետք է կազմեն զարգացման ծրագրեր, որոնք էլ հիմք են դառնալու մարզային ծրագրի համար։ Գյուղապետերից հիմնական պահանջը իրատեսական ծրագրեր ներկայացնելն է։ Յուրաքանչյուր հիմնախնդիր պետք է լինի հստակ, հասկանալի, հնարավորինս պատճառաբանված և հստակ մնշված լինի նաև ֆինանսական աղբյուրները համայնքի կողմից ներդրումներ կատարելու հնարավորությունները։ Շարունակում ենք թողարկումը։ Այս տարվա հունվարի վերջից ընդդաբերական մասնաշենքի հիմնարկեքով սկսվել են Վանաձորի բժշկական կենտրոնի կառուցման շինարարական աշխատանքները։ Այժմ ընթանում է հիմքերի բետոնապատման աշխատանքներ։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, ընդդաբերական մասնաճյուղի շինարարության անհրաժեշտ գումարը 2 միլիոն ամերիկյան դոլարի չափով տրամադրել է Կարապետյան հիմնադրամը։ Շինարարությունն իրականացնում է Ֆիլիշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Հիմնական մասնաշենքի կառուցումն էլ կիրականացվի Համաշխարհային բանկի միջոցների հաշվին, որի աշխատանքները կսկսվեն սեպտեմբերից։ Ըստ Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանի, նախատեսվում է բժշկական համալիրի շինաշխատանքներն ավարտին հասցնել 2 տարում։ Այսպիսի գերժամանակակից սարքավորումներով և բժշկական նորմատիվներին համապատասխան կենտրոն ունենալ ուղղակի անհրաժեշտություն էր, ասում են մասնագետներն ու հավելում, որ այն նոր որակ և նոր մոտեցում է բերելու առողջապահության ոլորտում։ Հիվանդանոցների միավորումը և մեկ ընդհանուր ծառայություն ունենալը մեկ շենքի ներսում հենց այս ժամանակակից պայմաններով ոչ թե անհրաժեշտ է, ժամանակի հրամայականն է։ Մենք ունենալու ենք Գյումրիի նախատիպից էլ ավելի լավ բժշկական կենտրոն։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը համայնքային նորություններ։ Երկրաշարժից 25 տարի է անցել ու թե եւ այս ընթացքում մեծ աշխատանքներ են իրականացվել եւ աղետի գոտին քիչ թե շատ վերածնունդ է ապրում։ Այդուհանդերձ Կաթնաջուր գյուղում շատերը դեռ վթարային շենքերում կամ վագոն տնակներում են ապրում։ Աղետից տուժածներից շատերն այսօր դժգոհություններ ունեն, քանի որ մի մասը դուրս են մնացել բնակարանաշինության ծրագրից, իսկ ոմանց բնակարաններն էլ 4-րդ կարգի վթարայնությունից դարձել են 3-րդ կարգի։ Վերջին 2 տարիներին պետական բնակարանաշինության ծրագրով Կաթնաջուր համայնքում շահագործման է հանձնվել 30 բնակարան, 20-ի շինարարությունն էլ ընթացքի մեջ է։ Այդուհանդերձ շատ ընտանիքներ դեռևս բնակարանի խնդիրներ ունեն։ Կաթնաջուրում շատ են վթարային բնակարանները, իսկ նրանց տերերը միջոցներ չունեն նոր տուն կառուցելու համար։ Այդպիսի ընտանիքները 30-ն են։ Խնդիրը հետևյալումն է, որ հայսերջին ԿԲ-ի կողմից վթարային բնակարաններին տրամադրվել են 4-րդ կարգի տեղեկանքներ դեռևս 2005-2006 թվականներին, բայց մեզ անհասկանալի պատճառներով, որ ենթադրվում է, որ այդ վթարային բնակարանները դեռ գնալով ավելի վատ վիճակի են անցնելու, նույն կազմակերպության կողմից 2-3 տարի հետո այդ կարգը իջեցվել է 3-րդ կարգի։ Վթարային տներում մասնակի աշխատանքներ են կատարել և սկսել են բնակվել այնտեղ, քանի որ քայքայված տնակներում այլևս անհնար էր ապրել։ Ինչ կարգի վթարային է, ինչ են ապրում։ 3-րդ, 4-րդ կարգ, առաջ 4-րդ էր, հիմա 3-րդ, 4-րդ։ Մի մասը 4-րդ կարգ են գցել, մի մասը 3-րդ կարգ։
վերանորոգել ենք, գաջեի բան ենք արել, իսկ որը չենք ապրում, այդպես էլ մնում է, չորրորդ կարգին ենք գցել։ Կարիք ստիպել ապրել, որտեղ ապրեմ։ Ատոմ Նիկողոսյանի ընտանիքը, երբ այս վագոն տնակում էր ապրում, խոստացել էին մեկ սենյականոց բնակարան կառուցել։ Սակայն վերջերս, երբ քաղաքաշինության նախարարությունից եկան ու տեսան, որ վագոն տնակը քարապատել են, նրանց հանել են բնակարանաշինության շահառուների ցանկից։ Գյուղացիները դիմել են կառավարություն, նաև դատարան։ Դատարան ենք տվել, դատարանի պատասխանը չենք ստացել։ Իսկ մի տարի ծևել արդեն, բայց եկան իրանք են նկարեցին, բանային ու գնացին։ Մարսպետի խորհրդական Լևոն Ասլանյանի խոսքով քաղաքաշինության նախարար Վարդան Վարդանյանի ժամանակ գյուղական բնակավայրերում բնակելի տների տեխնիկական վիճակը ստուգելու և խնդրին լուծում տալու համար կատարվեց կրկնակի հետազննում։ Ցավոք այդ ընտանիքները, դա մոտ 100 ընտանիքի մասին է խոսքը գնում, ամբողջ մարզի 33 գյուղական բնակավայրերում, ցավոք նրանք չեն դիտարկվում այսօր իրականացվող բնակարանաշինության ծրագրում, որևէ այլ ծրագիր այսօրվա դրությամբ չկա։ Այդ բնակելի տների եզրակացությունների մեջ հստակ մասնագիտական մոտեցումներով տրված է, որ նրանք ենթակա են ուժեղացման, ամրացման, հիմնանորոգման աշխատանքների, այնպես որ եթե հետագայում նմանատիպ ծրագիր իրականացվի մարզում, ինչ խոսք որ առաջնահերթությունը կտրվի այդ ընտանիքներին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Ստեփանավանի տարածաշրջանի Սվերդլով համայնքի գլխավոր խնդիրը գյուղացիները համարում են խմելու ջրի բացակայությունն ու գյուղ եկող անբարեկարգ ճանապարհները։ Խմելու ջրի հարցը հրատապ ծրագրերի շրջանակում կլուծվի, իսկ ճանապարհների խնդիրն առայժմ անլուծելի է։ Ուրուտից մինչև Սվերդլով համայնք շուրջ 3 կիլոմետր ճանապարհն անցանելի այնքան, որ այս ճանապարհով երթևէ կողվարորդները Դաշտամիջյան ճանապարհից են օգտվում։ Ստեփանավանից մինչև Ուրուտ ճանապարհն ասֆալտապատված է, իսկ Սվերդլով եկող ճանապարհից մինչև Պրիվոլնո ընդհանուր շուրջ 10 կիլոմետր ճանապարհը նորոգման կարիք ունի։ Կարճ ճանապարհ կա Ստեփանավանից մինչև այդ Մաքսիմ Գորկու տարածքը, որ վերանորոգված չի։ Դա էլ որ վերանորոգվի շատ լավ կլինի, ասենք եթե հիվանդ ենք ունենում, հիվանդանոցային կարիքներ ալնում, ինչ է մեքենան ասնում է գյուղ կամ մենք մեքենայով տանում ենք, ահագին ժամանակ անցնում։ Ավտոմեքենաների համար ճանապարհը գուցե անանցանելի է, բայց ոչ գյուղի 86-ամյա վարորդ Իսահակի Սայլի համար։ Նա գյուղում շրջում է միայն իր սայլով։ Գարնանացանը սկսված է օրվա մեջ 2 անգամ դաշտ է գնում։ Սայլում տեղավորել է սնունդը, բայց դաշտի ճանապարհը բռնելուց առաջ գյուղամիջի խանութ է այցելում, մոռացել է օղին։ Այստեղ խմած ենք գնում, չենք սկանում, ընդյանը բեզարած ենք գալի, էդ էլ չենք սկանում։ Կամած լոշա դրել, պերիոդ։ Հայրենական մեծ պատերազմի մասնակիցը գյուղի ճանապարհների նորոգումը հրատապ խնդիր է համարում։ Ճանապարհը ռազմավարական նշանակություն ունի գյուղի ու տարածաշրջանի համար, ասում է պապը։ Սա վայենի գիծ է, մեր զոնը էս աղքորպին է, առաջի գյուղը մերն է հայի, արդեն բանականում թուրքի գյուղն է, մինչև ընդի սա վայենի ճամպայա, լավը չի։ Գյուղապետարանում ճանապարհների նորոգման համար միջոցներ չկան։ Կարիտաս բարեգործական հիմնադրամի հետ համատեղ նախորդ տարի բարեկարգվել են գյուղամիջյան ճանապարհները, թեև սելավաջրերը նորոգված ճանապարհներից արդեն հետ կանգամ չեն թողել։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Գարնանացանի մետամորֆոզներ յաղդանու ցանքերը ընդլայնվում են, իսկ Ուրուտում ճիշտ հակառակը։ Մշակութային կյանք, ավելյանցիները պարգևատրվել են, ժողովրդական երգի նվիրյալով ցանկանում էր պարուհի դառնալ, հովանոցնեցի կամ կրկին հովանոցնեցու հետ և սպորտ, մարզային պաշտոնյաները մարզական շապիկներով, մեկնարկում է մարզպետի գավաթ մրցաշարը։ Գարնանացան Յաղդանի կոլեկտիվ տնտեսությունը մշակվում է շուրջ 150 հեկտար հող, հիմնականում հացահատիկ և կարտոֆիլ։ Հաշվի առնելով հարևան Վարդաբլուրի կոլեկտիվ տնտեսության փորձը, այստեղ էլ գյուղացիներն անհատական մշակաձևից անցել են հողի կոլեկտիվ մշակման եղանակի։ Բանն այն է, որ Յաղդանում հիմնականում տարեցներ են բնակվում, ովքեր այլևս ի վիճակի չեն մշակել սեփական հողամասերը և որպիսի հարկեր չկուտակվեն ու նաև հողից եկամուտ ստանան, հանձնել են Հունայկա կոլեկտիվ տնտեսությանը։ Յաղդանի Հունայկա կոլեկտիվ տնտեսության պահեստում կանայք վերատեսակավորում են սերմացուն։ Ապրիլի 1-ից Յաղդան և հարևան գյուղերի 20 կանանց համար սկսել են սեզոնային աշխատանքները։ Հասցրել են 40 հեկտար կարտոֆիլ ցանել։ Էս չափսը։ Միսա խոշորը կտրում ենք, միջակ դարձնում, որ ցանենք։ Մնում է միայն 7 հեկտարի կարտոֆիլի ցանք կատարել, ինչին խանգարում են անձրևային եղանակները։ Կոլեկտիվ տնտեսությունում սպասում են կարտոֆիլի նոր սերմացուի խմբականակի, իսկ ընդհանուր առմամբ այս տարի ցանքս կկատարվի նախորդ տարվա չափով։ Իրացումը մենք չենք անում, կլեն ոնց որ
Գնորդներ ունենք, իրանք գալիս են իրանց մեքենաներով տանում։ Կոլեկտիվ տնտեսությունում հոլանդական սերմացուներ կրում են կիլոգրամը 1 եվրոյով, իսկ 1 տարից անելուց հետո տեղում սերմացուն վաճառվում է ընդամենը 50 դրամով, ինչը տնտեսության համար շահավետ չի, ասում է կոլեկտիվի տնօրենը։ Նրա հաջորդ տարվա 1 տարի ցանելուց հետո նա պետք է վաճառվի գոնե 200-250 դրամի կարգի, բայց այս տարի մենք 50 դրամով սերմ ենք վաճառում, այսինքն որպես անասնակեր ենք վաճառում այդ սերմերը։ Դա կարտոֆիլի ինչի, դա նորմալ չի այս պայմանների համար, եթե ասենք բարձր բերքատվությունը չլիներ, այդ գներով գյուղացին կսնկանար։ Յաղդանն ունի 240 հեկտար վարելահող, կոլեկտիվ տնտեսությունը մշակում է 110 հեկտարը, 50 հեկտարի վրա կարտոֆիլի ցանքս է կատարվում, մնացածը ցորեն ու գարի։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը մշակութային կյանք։ Թատերական գործիչների միությունն այս տարի որոշեց թատրոնի լավագույն դերասաններին, ովքեր 50 տարուց ավելի ծառայել են բեմին, պարգևատրել ոսկե մեդալով։ Վանաձորից ներկայացված են ժողովրդական արտիստ Ռոզա Մխիթարյան ու թատրոնի երկու դերասաններ՝ Ղազար Ղազարյանն ու Ռոզա Գյուրջյանը, ովքեր թեպետ հիմա չեն աշխատում, այնուամենայնիվ մեծ ծառայություններ ունեն թատերարվեստին։ Նրանք բոլորը պարգևատրվեցին ոսկե մեդալով։ Այս տարվա ամենամեծ պարգևներից մեկն էլ թատերական գործիչները համարում են ազգային ժողովի կողմից տրվածները ոսկե մեդալներ վաստակավոր դերասանուհի Ալլա Հովանիսյանին, բեմական հագուստների ձևավորման հեղինակ Մանիկ Նահապետյանին և Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի տնօրեն Հովիկ Չախմախչյանին։ Հայ գրատպության 500-ամյակի շրջանակներում Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում բեմադրվեց Աբգար դպիր ներկայացումը, որն էլ արտավաստ թատերական ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ արժանացավ Հանրապետության լավագույն ներկայացում մրցանակին։ Դերասանները գոհ են, որ երկար տարիների լռությունից հետո ուշադրության, գնահատանքի ու պարգևների են արժանում նաև իրենք։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Թատերական գործիչների միությանը, Լորվա մարզային բաժամունքին և մեր մշակույթի նախարարությանը։ Գոհ եմ իմ ասուց, իմ նրա տված շնորհքից, հետո գոհ եմ Վահե Սուրենի Շահվերդյանից, որ նա այս աստիճանի հասցրեց, որ ես կարողանամ այս պատվոգիրը ստանալ։ Թատրոնի հաղթանակը լավագույն ներկայացումներ ներկայացնել հանդիսատեսին։ Սա է մեր ուրախությունը, սա է մեր ժպիտը, այո, միայն լավագույն ներկայացում։ Եվ ուրախություն, ես ասեմ, վերջերս մանկական ներկայացում հանձնեցինք, որ շատ ուրախացրեց մեր մանուկ հանդիսատեսին։ Հեռավոր 1967 թվականին Հայաստանի Պարի պետական անսամբլի գեղարվեստական ղեկավար Վանուշ Խանամիրյանը ամբողջ Հանրապետությունում տաղանդավոր պարուհիներ էր քնտրում, տեսնելով վանաձորցի հեզաճկուն աղջկա պարը լեգենդար մայստրոն լոռուց միայն նրան հրավիրեց համալրելու այն տարիներին նաև միջազգային մեծ համբավ ունեցող պարախմբի արտիստների շարքերը։ Երիտասարդ աղջիկը կարճ ժամանակով տեղափոխվեց մայրաքաղաք, սակայն հորդորներին տեղի տալով կրկին վերադարձավ Վանաձոր։ Արդեն մի քանի տասնամյակ լորու երաժշտական մշակույթի մեծ նվիրյալ Էլմիրա Կրոյանը ծառայում է հատկապես ժողովրդական երգարվեստին։ Վանաձորի Հորովել երգիպարի անսամբլի ժողգործիքների բաժնի ղեկավար Էլմիրա Կրոյանի ամբողջ կյանքը կապված է արվեստի հետ։ Արվեստի աշխարհում առաջին քայլերը սկսել է պարարվեստից դեռ պատանեկան տարիքում, հայտնի մենապարուհին զուգահեռ նաև երաժշտական կրթություն ստացավ։ Դաշնամուրային կրթությանը զուգահեռ որպես երկրորդ մասնագիտություն ընտրեց ժողովրդական գործիքների բաժինը, իսկ երաժշտական ուսումնարանն ավարտելուց հետո աշխատանքի անցավ նույն ուսումնարանում որպես քանոնի դասատու։ Շատ չանցած իր ջանքերով ուսումնարանում ստեղծվեց քանոնահարների անսամբլ։ Լուսահոգի Էդվարդ Քզարթումյանը ասաց՝ «Դու կան կարող ես անել, դու Կրոանց Կրոյանի աղջիկն ես, այ հենց այսպես գիտեք, մենք Կրոանց Լադուի աղջիկն ես, նա շատ լավ երաժիշտ է, աղջիկ ջան, քո ականջն էլ լավ է, այսպես»։ Ու գիտեք, ինձ էլ ոգևորվեցի, եւ ես հավաքեցի այդ քանոնահարների անսամբլը, մենք շատ մեծ հաջողություններ ունեցանք։ Էլմիրա Կրոյանն արդեն 43 տարի աշխատում է մշակույթի ասպարեզում, 300-ից ավելի ուսանողներ է տվել, որոնք աշխատում են հանրապետության տարբեր երաժշտական հաստատություններում, զբաղվում է նաև ժողովրդական արդեն մոռացված երգերի վերականգնմամբ։ Ստեղծագործելու ու ակտիվ կյանքով ապրելու ճիղը ժառանգել է հորից, ով երաժշտական ուսումնարանի Տուդուկի բաժնի հիմնադիրն է եղել, իսկ ժողովրդական բաժինն ամբողջական դարձնելու գործին ձեռնամուխ եղան Կրոյանների ընտանիքի բոլոր անդամները։ Այդ օրերը երանությամբ հիշում է Տիկին Էլմիրան։ Քույրս Նելին Քամանչա էր պարապում։ Ես կապչունեի ուդի հետ, բայց սկսեցի հետաքրքրվել, գնալ մասնագետի մոտ, ուդի բաժինը բացեցինք, այսինքն մենք
կարծես թե մեզ վրա պարտականություն վերցրեցինք մեր ընտանիքը, որպեսզի ուսումնարանի ժողովրդիկների բաժինը լիարժեք կարողանա գործել բոլոր ուրեմն գործիքները։ Տիգին Էլմիրան համարում է, որ իր ստեղծագործական կյանքի հաջողությունների համար պարտական է իր վարպետներին, իր կողքին կանգնած մարդկանց, ովքեր վարպետության դասեր են տվել։ Հենց այդ դասերով է առաջնորդվում ամբողջ կյանքում ու մինչև հիմա էլ դասեր է քաղում։ Անժելա Թաբեկյան մոտ դասերի էի գնում, Մամիր Բիգլարյան մոտ դասերի էի գնում, այդ հսկա մարդկանց կատարած աշխատանքը ինձ վրա շատ մեծ ազդեցություն ունեցել։ Եվ ես կարծես թե առաջնորդվել եմ նրանց աշխատանքով, նրանց կատարած աշխատանքով, նրանց ուղություններով, և չեմ մոռանա Ծովակ Համբարձումյանի դասերին ամբողջ կուրսը կարողա չգար, բայց ես նստում էի, որովհետև ես կարիք ունեի դրա։ Տիգին Կրոյանը Երևան տեղափոխվելու և աշխատելու հրավերներ շատ է ստացել, սակայն նա խնդրում է իր փոքր հայրենիքում նպաստել երաժշտարվեստի զարգացմանը, հասկացել է, որ ինքն այստեղ ավելի է պետք։ Իր ղեկավարությամբ հորովել ժողովրդիկների անսամբլը շրջագայում է աշխարհի տարբեր երկրների մեծ բեմերում, ժողովրդական երգը հնչում է ամենուր, որտեղ գոնե մեկ հայ է ապրում։ Մերիկոլոլյան, Դիլիդիոցյան, Մարզպետարանի ժամ։ Հուշարձանների և տեսարժանվայրերի միջազգային խորհրդի առաջարկությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ն 1983 թվականից ապրիլի 18-ը նշում է որպես հուշարձանների և տեսարժանվայրերի միջազգային օր։ Այս յուրահատուկ օրը հնարավորություն է ընձեռում բարձրացնելու հասարակության տեղեկացվածությունը համաշխարհային ժառանգության բազմազանության, դրապահպանության ու պաշտպանության վերաբերյալ։ Հուշարձանների և տեսարժան վայրերի միջազգային օրը Վանաձորում նշանավորվեց երթով։ Մասնակիցները Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցուց շարժվեցին դեպի Սուրբ Գրիգոր Նարեկացի։ Նախաձեռնությունը պատմական միջավայրի պահպանության լոռու մարզային ծառայությանն էր, աջակցությամբ Մարզպետարանի։ Նպատակը մեկն է՝ հանրահռչակել, գովազդել մեր պատմամշակութային ժառանգությունը։ Պաստառների վրա դուք տեսնում եք, կա կոչեր, որ պատմամշակութային ժառանգությունը միայն պետական հոգացության առարկա չպետք է լինի, դա մեր բոլորինն է։ Երթին մասնակցում է նաև մեծ թվով դպրոցականներ։ Այսպես աշակերտները սովորում են ոչ միայն ճանաչել ու գնահատել դարերի խորքից եկած մեր մշակութային արժեքները, այլև փորձում են հոգատարություն ցուցաբերել դրանց նկատմամբ։ Ու թեև եղանակ նամբարենը պաստեր, դա չխանգարեց, որ երեխաները մեծ սիրով մասնակցեն երթին։ Մենք դպրոցով ենք մասնակցում այդպիսի տոներին, կազմակերպում ենք շաբաթօրյակներ, մաքրում ենք նրանք։ Մեր պատմամշակութային արժեքներից ամենահինը դա մեր եկեղեցին է, և հնի և նորի մեջ կապ դեպի նորը գնալով, դա ես մեծ կապ եմ տեսնում, երեխաները սրանով նաև դասերակցություն են ստանում։ Երբ նավարտվեց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու բակում, որտեղ արդեն կազմակերպիչները նախաձեռնել էին պատմամշակութային ժառանգությունը թեմայով ցուցահանդես։ Մերիկոլոլյան, Լիլիդիոլչյան, Մարզպետարանի ժամ։ Աստվածաբան, իմաստասեր, դերևս կենդանության օրոք հայրաքելական եկեղեցու կողմից սրբերի շարքը դասված Հովանես իմաստասեր օծնեցին, ամենայն հայոց կաթողիկոսի գահը զբաղեցրել է 717 թվականից 728 թվականը։ Իմաստասեր կաթողիկոսի ննջման օրը ավանդույթի համաձայն հարյուրավոր ուխտավորներ Հայաստանի տարբեր անկյուններից այցելում են նրա շիրիմին։ Ապրիլի 17-ին սրբի ննջման օրը Հովանես իմաստասեր կաթողիկոսի հիշատակին Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցում մատուցվեց պատարագ, որից հետո ուխտավորներին սպասվում էր մատաղի արարողություն։ Աստծուց, որ եւ Սուրբ Հովանոզնեցի կաթողիկոսից, որ բարեխոսի մեր ազգի համար եւ բոլորիս տաղաղություն եւ հաջողություն։ Օձնեցու ննջման օրը Օձուն են այցելում նաեւ բազմաթիվ զբոսաշրջիկներ, եւ նրանց թիվը տարեց տարի ավելանում է։ Օձունի գյուղապետն ասում է, որ գյուղապետարանի ու նաեւ պետական միջոցներից տարեց տարի ավելի շատ միջոցներ են հատկացվում գյուղում զբոսաշրջության զարգացմանը նպաստելու նպատակով։ Ստայ նախատեսում է մոտ 19 միլիոնի լուսավորություն անցկացնել առաջին հերթին եկեղեցու ճանապարհ ամբողջովին լուսավորել եւ հարակից մյուս մնացած փողոցները։ Արդեն մի քանի տներ այս տարի վերանորոգում են, որպիսի կարողանան ապահովել զբոսաշրջիկների այցերին։ Մատաղի մատուցումից հետո ուխտավորները շարժվեցին դեպի Արդվու Սրբ Հանես Իվանք, որտեղ ամփոփված են Սուրբ Հովանես իմաստասեր Օձնեցի կաթողիկոսի նշխարները։ Հավատացյալներն այստեղ գալիս են ուխտի աղոթում, հավատալով, որ սրբի բարեխոսությամբ իրենց աղոթքներն ավելի շուտ կհասնեն Աստծուն։ Հովան Օձնեցին իր ննջումից ոչ վաղ ժամանակ անց արդեն իսկ իր շիրիմը սրբավայր էր։ Այս ուխտագնացությունը ավելի մեծ թափ է ստացել Գուգարաս թեմի առաջնորդ Սեփու արքեպիսկոպոս Չուրջանի
առաջնորդության ժամանակվանից սկսած, դեռևս 90-ականներից։ Հայ-Առաքելական եկեղեցու ավանդույթի համաձայն Արտվիում Սրբի Շիրիմին կատարվեց կարգ սրբավայրում հատուկ արարողությունը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մարզական կյանք։ Մարզպետի գավաթ մրցաշարն այս տարի անցկացվեց երկրորդ անգամ։ Նպատակը մարզի երբեմնի մարզական ավանդույթները վերականգնել ու պահպանելն է։ Նախորդ տարին ցույց տվեց, որ մարզաձևերի մեջ մինիֆուտբոլ ամենալավն է ընդունվում։ Այս տարի մարզպետի գավաթի խաղարկությունը սկսում են հենց այս մարզաձևից։ Արդեն ձևավորված են խմբերը, հստակեցված է ժամանակացույցը։ Մարզի ղեկավարը մինչ մրցաշարի մեկնարկը հասցրել է հանդիպել մասնակից թիմերի, կազմակերպիչների ու մրցավարների հետ, նրանց հաջող ընթացք մաղթելու անաչառության կոչ արել։ Այս տարի մրցաշարի նկատմամբ ուշադրությունն ու հետաքրքրությունն ավելի է մեծացել։ Մասնակիցներ կան անցած տարվա թիմերից, կան նաև նոր ձևավորված թիմեր։ Ինչպես եւ խոստացել են կազմակերպիչները, նախորդ տարի այս տարվա գավաթի խաղարկության համար ավելացել է թե մասնակիցների, թե համայնքների թիվը։ Կազմակերպիչները մարզի ղեկավարին վստահեցնում են, որ իրենք կազմ պատրաստ են, ամեն ինչ արված է մրցաշարը բարձր մակարդակով անցկացնելու եւ նախորդ տարվա արդյունքները գերազանցելու համար։ Մարզպետի գավաթի մրցաշարն այս տարի անցնում է երկու փուլով՝ տարածաշրջանային մրցումներին ապրիլի 1-ից 6-ը մասնակցել են Ալավերդու, Սպիտակի, Ստեփանավանի, Տաշիրի տարածաշրջանների եւ մարզկենտրոնի թիմերը։ Տարածաշրջաններում հաղթող թիմերի համար էլ կազմակերպվում են եզրափակիչ մրցումները այս տարվա Մարզպետի գավաթին արժանի թիմին հայտնաբերելու նպատակով։ Եթե անցած տարին կարելի էր փորձնական համարել, ապա այս անգամ մրցաշարը լուրջ ավանդույթների վրա դնելու փորձ է արվում։ Տեսնում եք, թիմերի մասնակցության քանակը նախորդ տարվա համեմատ ինչքան է մեծացել, եւ բացի այդ կա տրամադրվածություն, կա ազարտ խաղի մեջ, որը ես շատ եմ կարևորում։ Համենայն դեպս նպատակը նաեւ նա էր, որ մինի ֆուտբոլը էլ ավելի մասսայական դարձնենք, որովհետեւ այն նաեւ մեր տարիքի մարդկանց համար է հասանելի, եւ մենք կարողանում ենք գոնե մի 10-15 րոպե վազենք, սպորտով զբաղվենք։ Բացի այդ, մարզպետարանը իր աշխատանքի մեջ որդե գրել է մի շատ կարևոր ոչ աշխատանք, աշխատելա ոչ, որը առողջ ապրելակերպին է վերաբերվում, և մենք ամեն ինչ անելու ենք, որ մեր մարզում առողջ ապրելակերպով մարդիկ շատ-շատ ավելի շատ լինեն։ Մասնակից թիմերի շարքում են Լոռու Մարզպետանը, Լոռու տարածաշրջանային քոլեջը, Վանաձորի Ինբիշները, Հայոց Արծիվները, Վանաձորի դատարանը, Մանկավարժական ինստիտուտը, ոստիկանությունը եւ այլն։ Մարզպետն իր թիմին առաջին կամ երկրորդ մրցանակային հարթակում չի տեսնում, սակայն ուժերն էլ չի թերագնահատում։ Մարզպետանի թիմը պայքարող թիմ է։ Չի ասի, որ առաջի երկրորդ տեղ ի վիճակի է գրավելու, համենայն դեպս պայքարելու են հաղթելու համար։ Եզրափակիչ խաղերը կանցկացվեն ապրիլի 26-ին։ Հաղթող թիմերը վերջին խաղում կվիճարկեն Մարզպետի գավաթը։ Մարզում ֆուտզալի մասսայականացման եւ զարգացման, բնակության առողջ ապրելակերպի ամրապնդման ուղղված հերթական քայլն արվեց արդեն երկրորդ անգամ։ Սա մեր վերջին տեղեկատվությունն է, դիտեցեք ներկայացնությունները, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն եւ ամենայն բարիք։